30 ամյակի սկսում են քրական ցերեկույտը նվիրված մեծագույն հաճարների Երվանդ Օտյանի, Լևոն Շանտի, Կոմիտասի, Հովանես Թումանյանի 130 ամյակներին։ Այո, նրանք այսօր մեզ հետ են, իրենց կենարար եւ ուսադրիչ ստեղծագործություններով հույս ու լավատեսություն են ապնացնում մեր ալեկոծ հոգիներում։ Բանաստեղծները ծնվում են որապասուսեն, թերած չկա, կամ միայն կարիք, նրանք ծնվում են որապասուսեն, թե այստեղ են լոգ սխրել ծնվում, ուր վերջանում է ամեն մի հնար։ Երբատ Օտյանը շատ է գրել, նրա երկերը մի քանի տասնյակ հատոր կարող են կազմել, ստեղծագործության մեջ կարող են հանդիպել երկիծանքի բոլոր տեսակներին, հումոր, սատիրա, կատակ, դաբեր եւ գրեթե բոլոր ժանրաձևերին երկիծաբեր, բիբա, պատմված, նովել, ֆելյետոն եւ այլն։ Օտյանի լավագույն գործերից է Ընկեր Փանջունի երկիծաբեպը։ Լևոն Շանտ, ստեղծած գեղարվեստական արժեքներով, մասնավորապես հատերկական երկերով, Լևոն Շանտը կանգնում է մեր անցյալի գրականության մեծերի կողքին։ Արևելահայ բազում ընթերցողներից համար սիրված գրողի ստեղծագործությունները տասնամյակներ շարունակ մնացել են անհայտության մեջ։ Խորհրդային տարիներին այդ գործերը արգելված են եղել այն պատճառով, որ նրանց հեղինակը հարել է դաշնակցություն ազգային կուսակցությանը, նվիրումով աջակցել 1918 թվականին ստեղծված Անկախ Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքին։ Շատ մեր մյուս գրողներից առանձնանում է որպես դրամատուրգ։ Հայտնի են նրան հին աստվածներ, Կայսը, Չխտայվածը եւ ավելի ուրիշ գործեր, որոնց նյութը մեր հին ու հարուստ Հայաստանի պատմությունից է վերցված։ Կոմիտա, ծաղիկներ, բացվեք նրա ճամփեքին, ով ոչ միայն մեր ծաղիկ չի քաղել, աստղեր, կանթեղվեք նրա ճամփեքին, ով ոչ միայն լոծ աստղի չի քաղել, հանց չի, արեգավ, նրանց ճամփեքին, ովքեր իմ հայոց վիշտն են հեղեղել։ Եթե Կոմիտասը գրեր միայն անկունին, այդ էլ բավական կլիներ նրան խոշոր արվեստագետ համարելու, կոմպոզիտոր Դեբյուսի։ Կոմիտասը հայտնագործեց մեզ Բարմադայյան տոհմի երգ ու երաժշտությունը, անմահացրեց մեր երգ ու տաղը և անմահացավ ինքը։ Մեզ հետ միասին սկզնավորված մեր երգը վարագորվել է դժնդակ դարերի անթափանց մշուշով և սպասում է, որ հայտնվի արարողորդի մի ձեռք և դուրս բերի այն դեպի լույս։ Եկավ նա, զնվեց փոքր Ասիայի Պուտինական խորհրդայի աննշան քաղաքում 1860 թվականի սեպտեմբերի 26-ին։ Սովորեց է դասընթացել վարչապետում, հայլու կերպով ավարտելով իր միասնի հոգևոր ճեմարանը, հայոց Ղրիմյան հայրիկի հովանավորությամբ 1896 թվականին մեկնում է Բեռլին և ուսանում տաղանդավոր երաժշտագետ Ռիխարդ Շմիդտի մոտ, 1898 թվականին վերադառնում է հայրենիք և նվիրում ազգային երկու երաժշտության տարածման վտեմ գործին։ Դու, վարտապետ,
կամենայն հայոց երկի վեհապարն ես, դու, մեր երկի մեսրով մաշտոց, գիրն ու տարն ես հայոց երկի, հայոց երկի, անձի հերկի, եվակոսն ու խորուն կարն ես, և մատնտիր սերմը լրա, և խոստումը գալիք բերքի, և սիրանի մեր այն ծան ես, որ ինչքան ես ճղակոտոր, շտկվեն է և բարտվել, ու մեր դարդը իրար տվել, դու, մեր տավիլ, և քոլարը, մինչև անգամ և հատվելին հայերենն են դարձյալ տնքում, դու, մեր սրտի ձայնալարը, մինչև անգամ և հատվելին հայերենն են դարձյալ ճնքնում, դու մեր հաստատ մասից ծարը, վստահելի թիտունքն ես մեր, մեր երկերի ծոված ծարը, զուրակյան ակունքն ես մեր, մեր արնոտված հավքի լեզում, մեր կարոտած ֆիդանյարը, մեր լեփլեցուն հոգիների ձայնատարը, մեր երկերի խարզը, նոտան, ձայնատարը, ձայնասյուրը կենտանի ու ձայների թանգարանը, մեր հայկական երկարանը, և մեզանից ընտունիր երախտիկի տես խաչբուրը, և խաչբուրը քոյիս հերկի, ընտունիր դու, դու մեր երկի մշտահնչյուն նվագարան, դու մեր թակուցիր մասունքների հավաքարար, դու խազերի մեր քերական, դու հոգևոր մեր շարական, դու սրպազան միազնվական, որ մեր հոգին ախտահանես, դու բիբլիական մի գավազան, որ ուր դիպավ աղբյուր հանես, մեր տաղի քուր, մեր խաղի մով, մեր մշտահունջ ու մշտարթյուն անլռելի զանգակատուն։ Կոմիտաս հա երկի կատարողական արվեստը հասցրեց մի բաժարի կաշճանի, ապա իր հետ մեր գյուտի արվեստը տարավ Եվրոպա, տարածեց մեր երկ ու տաղի, մեր բար ու բանի համայնքն ու բույրը, այս են ապացուցում 1912 թվականին Փարիզում ձայնագրած մի քանի կատարումներ, նա նաև հայ գեղչուկի շուրտերից քաղեց շուրտ 5002 տաղ, Կոմիտասը 1915 թվականին արյունով սպանդի զոհը դարձավ, նրա հայացքն ու միտքը մթագնվեցին հայ ժողովրդի սարսափելի ողբերգության մղձավանջային տարիքի պատերքներին։ Ու մեծ Կոմիտասն ապշած աչքերով թաքտիշների պես շուրտերը փարթում, տեր ողորմյայի խոսքի խունկերով հոգեհանգիստ էր զոհերին կարդում, հոգեհանգիստ էր խնկարկում խոսքով, առանց բուրվարի առանց խունկի, աշկի բուրվարով արցունքի խուկով, մեր միդիակի առջև հառաչում, մեր ողբում ինչպես տաճարն ավերված, մեր մրնունչում էր ու մեր մրնչում, տեսնելով մանում ուղեղներ ծրված, ուղեղը իրավ, քայլ առ քայլ միտներ կատարվում։ 1935 թվականին վախճանվեց Կոմիտասը, մեզ ու կալիք սերումներին կտակելու իր հոգու անձուկական կոհարները։ Արեր ծրվերով ելավ ինչին արի արը, մեր բանը ծրվով ելավ դարդի մանը արը, ինչն ու գործին մերնի ինչին արի արը, իրաչար ծրտով ելավ դարդի ման արը, ինչին արի արը, ինչին արի արը, ինչին արի արը, հայոց աստերում ինչ բեշկ էր հասել, դժվար է ասել, սակայն այդ թվին մի մանուկ ծնվեց լորվադը սեղում, նա հետո պիտի դառնա պատանի, և երիտասարդ, և այր իմաստուն, ամբախ մարոյի լասով սպանի, մեր հառաջանքը հասկերի անձում, ընգուրին դաղված նրա վերանով, դշտրազնքի է Դավիթը, իքորը կարչի, էլ մի համեցել, Դավիթի երկի ինչ էլ կամեցել, օգնականան չեք ես հոգի, և որ կան դստորնը չանք ես այգի, սարձել հետո նա պիտի դաղնա, մի ժողովրդի կամ է ծարեց, Կատերյան, և բազուն ուրիշ պոետներ կան, բայց Թումանյանն անհատ Արարատը մեր նոր քրեսության։ Թումանյանին այսպես է բնութագրել Չարենցը, 20-րդ տարի մյուս մեծ բանաստեղծը։ Հովհաննես Թումանյանը ազգային հանճարի բարձունքին է ասել
իր պոեզիայի դասական պարզության ու խորության ազգային հոգևոր տարեցքի իմացության շնորհիվ։ Նախորդներից ու ժամանակակիցներից ավելի խորը ճանաչեց աշխարհը և ճուտի առօրյա հոգսերից մինչև դիեզերքի խորհուրդները։ Թումանյանը շատ խորն է մեկնաբանել ազգային բանաստեղծի բուն կոչումը։ Բոլոր ազգաց մի բան գիտեն, որ ունեն մի դժվար հայրենիք, բայց թե ինչ բան այդ հայրենիքը, ինչի մեջ է նրա դժվարությունը, ինչպես են ապրում, ինչպես են խոսում, դալիս ուրախանում նրա ժողովուրդը, ահա, այդ է հարկավոր, այդ առավելությունները, այդ հատկությունները միայն կարող են նրան ձեռնադրել հայոց մեծ բանաստեղծ։ Թումանյանը եղավ այդ բանաստեղծը։ Հովհաննես Թումանյանը ծնվել է 1862 թվականին լոռվա ծեր գյուղում։ Շատ բան է տվել բանաստեղծին լոռվա խորհրդավոր դրությունը, որի կրկում անցել է նրա մանկությունն ու պատանեկությունը, և որ այնուհետև մշտապես եղել է մեծ գրողի ներշնչանկյուն բանաստեղծական ոգևորության աղբյուրը։ Թումանյանի կյանքում շատ մեծ է եղել ծնողների դերը, նրանց ընտանյական հարցը եղել է աշուղների ու ասացողների հյուրընկալ վայրը։ Փոքրիկ Հովհաննես անջնջելի տպավորություններ է ստացել ժողովրդական երգի ու խոսքի ցանցերի։ Նախնական կրթությունը ստացել է հոր, ապա հորեղբոր մոտ, այն երկրով տեղափոխվել է Սարգ վարժապետի դպրոց, ուր երկաթե գավազանի սարսափիտակ հրդարձը դե իման դողում էին ծուսամեր երեխաները։ 1879 թվականին պատանի Հովհաննեսը մեկնում է Ջալալոգլի, Աժմյան Ստեփանավանը, ընդունվում տեղի երկսեր չորդասյա դպրոցը, որը նշանակալից դերը խաղացել նրա նախնական իմացությունների գրական ճաշակի ձևավորման գործում։ Այստեղ է սկսել նա իր ստեղծագործական նախապորձերը, գրել երկիտական, հայրենասիրական ու սիրային ոտանավորներ։ Հոգուս հատոր, նրտիս, կտոր, տասից համար դու մի օկա, թե կան դասեր, կան նարսեր, և ինձ զարմանք իմ ամամնակ, որ կենտանի, մի պատանի, սեր ես ես դում, դաս ես ես դում։ 1883 թվականին Սարական կառավարության հրամանով փակվում են հայկական դպրոցները։ Նույն թվականի աշնանը հայրը որդուն տեղափոխում է Թիֆլիս, նա ստուգում է ներսիսյան դպրոց, որտեղ սովորում է 3 տարի։ 1882 թվականին կազմակերպվում է հայ գրողների Կովկասյան ընկերությունը, որը ձգտում է լիցապես ու բարոյապես պաշտպանել գրականությունը։ 1899 թվականին նա իր տանը ստեղծում է Վերնատուն, հայտնի խումբ, որը դառնում է քրական կարևոր կենտրոն։ 1890 թվականին Մոսկվայում տպագրվում է նրա առաջին բանաստեղծությունների գիրքը։ 1892 թվականին Եվրոպա, Սոֆ Հումանյանը դառնում է այդ դրական կյանքի նշանավոր մեկը։ Բանաստեղծը շատ ծանր է տանում 1915 թվականի ջարդը, բայց ամենամռայլ պահին անգամ չի կորցնում հավատը ժողովրդի գալիքի նկատմամբ, և թողած գործի հիմնական անելիքը զբաղվում էր ազգային քաղաքական գործերով, պատահական չէ, որ նրան անվանել են պետական գործի, հանրապետական ժողովրդի։ Ոսկերս ինչպես լրիվ չորացավ, սիրտս ցամաքած ընկավ խոտի պես, ճամպես խորացած ահագին վիշտը, հատս ծախատին եղավ օտարին, հանգիստս ճամպում հալածածներին, դրեցի ցերեկը նաղոտ ու գոտ, գիշերը լացի մինչև առավոտ, տրտնեցի ինչպես որավարակում, ինչպես միայնյակ ճուճու ընտանիքում, Աստված, տանջանքի սուժերը սատան, միտե ճասած ժամը քրտության։
Թիֆլիսի ստեղծագործներից մեկը։ 1921 թվականին Թիֆլիսում հիմնադրում է Հայ արվեստի տուն։ Նույն թվականին այդ վրա է վերցնում Հայաստանի օգնության կոմիտեի նախագահությունը, սակայն այդ ժամանակ շատ վատառով չէր։ Ինձ մի խնդրիր, ես չեմ երկի իմ տխրություն նահակին, աղեկտուր նրա ձայնի ծխորտակվի քո հոգին։ Ոչ, քեզ համար այդպիսի ես գելու չեմ ես երբեք, երկի ծայրված ծարում, ես ծաղի չի դալարում, բույր ուզեց յուր ես կուզեի, և արշալույս ոսկևա, որ մի պայծավ ես կուզեի, ու երկեի քեզ համար, բայց իմ սիրտը բռնած է դեր, բուր հառաչան սև գիշեր։ 1923 թվականի մարտի 23-ին 54 տարեկանում կյանքից հեռացել է հայ ժողովրդի հանճարը և թաղվել Թիֆլիսի հայկական պանթեոնում։ Եթե մի օր Անուշ ընկեր, գայս այտելում Շիրիմի, ու նորաբույն ծաղիկներ տեսնես թխած չորտոմի, դու չկարծես, թե ասաց ծաղիկներ են ոտքի տակ, կամ թե կարող նայն բերել, իմ նոր տունը զարդարել, նրանք չերկած իմ երկերն են, որ սրտումս ես տարամ, նրանք սիրոյն խոսքերն են, որ դեռ չասած ես մնամ, նրանք իմ ջեր համբյուրներն են, այն աշխարհից ուղարկված, որի ճամփեն քո առջև գերեզմանով է փակված։ Անց կացան, օրերս կռան, անց կացան, ախ վախով, տարդերով, սիրտս կերան, անց կացան։ Վերջ ասա, կյանքս նաշվեց վերջ ասան, ինչու զարի, ոչ ելան, ինչություն, վերջ ասա։ Հովհաննես Թումանյանը գրել է բանաստեղծություններ, պոեմներ, պատմվածքներ, նորավեպեր, զրույցներ ու հեքիաթներ, ակնարկներ, հնադատական և հրապարակախոսական հոդվածներ, բայց ամենից առաջ իհարկե բանաստեղծություններ։ Թումանյանի քնայության հերոսը մի դեպքում ժողովրդի ցավերով տարապողը մտածող անհատն է, մյուս դեպքում հասարակ մարդը իր առօրյայով, ուժերով ու երազանքներով։ Ապրեք երեխեք, բայց մեզ մեզ չապրեք, խաղաղություն ձեզ, վերանվաղ պարտ։
Մարտակիշի տեղ են գրավում քաղաքական թեմաները։ Նա երկել է հայոց վիշտը, աղետների բերան ընկած ծերետների տարապանքը։ Հայոց վիշտ անմիծով, ավան միծով ահագին, են սևծովում տարապելով, լող է տալի սիմոսին, մեր զայասկոտ ծարձը լինում, մինչ երկին կկապույ, ու մեր սոգնահատ սուզվում իշնում, դեպը խորգերն անատակ, ոչ ատաչն է գտնում անվերջ, ու ոչ հասնում երկնքին, հայոց վշտի մեզ լով մեզ տարապում է իմում։ Սակայն ատեսել է նաև պայսար գերածներ, հավատով է նաև Հայաստանի քանիքի։ Մեզ ճամպեն խավաշ, մեզ ճամպեն գիշեր, ու մենք կանատում, են անլույս մտում, երկար դարերով գնում ենք դեպի վեր, հայոց լեռներում, դժան լեռներում, տանում ենք քնուս մեր գանձերն անգին, մեր գանձերը ծով, ինչ-որ դարերով, երկնել է, ծնել է մեր խորում խոքին, հայոց լեռներում, դրված լեռներում, բայց քանի անգամ չեն կանապատի, օրդյունները սև իրարու հետև, եկան, զարկեցին մեր քարավան մազնից, հայոց լեռներում, արնոց լեռներում, բայց մեր քարավանը շփոթ, ծովահար, հավաքված, ջրամտված, հավաքված, հավաքված, տանում են իրենց վերկերն անհամար, հայոց լեռներում, լեռներում, մեր աշխիրը նայում է շպարոտ, հերու ավուսերի, երկնքիցերի, թե երկը բացվի պայծարարավոր, հայոց լեռներում, քանաշ լեռներում։ Ավուսերի, հայացքը
ժողովրդի բախտի մասին նա ուտել է խոհական փիլիսոփայական երկեր։ Քնքշանքի սեր ու կարոտ, տանջող մի թախից կա պատրանք բանաստեղծության մեջ։ Վեր են կացել են սարում, վեր չալակ է իր թևից, գնում էր մութ անտառում, կաջապեր է սետենին։ Զրնգում են նրանք խոր, են անտառում կուսական, ես կանչում եմ նորից նոր, ինձ թվում են տեղը կան։ Սուր վաղուց են աղ նրանք, մեր սարերից գնացել, են զիլ ձենեն է մենակ, իմ ականջում մնացել։ Բանաստեղծը կյանքի վերջին տարիներին ամբողջացնում է աշխարհից ստացած իր տպավորությունները, հասարակության և բնության մասին կուտակած խոհերը, սեփական կենսափորձը։ Այս կենսական խոհական հարաբերությունից ծնվում են հանճարեղ քարյակները։ Զով էին վիշտ նանապուխոր, լիքնակունքով հազարավոր, իմ զայրութը լիքն է սիրով, իմ գիշերը լիքն աստղերով։ Ես եկեք կարնավարած, ես եկեք անցած օրերը, խին դսեր, դարձեք, իրար ես եկեք։ Ով իմանա, ուր ընկան, քանի օրվա հուր ընկան, սերն ու սիրտն է և չկար, կրակ ընկան, զուր ընկան։ Քանի մատ այն սրտում, թապուր գակ այն սրտում, չէ դու էլ ես մազում, մայակ այն սրտում։ Երկու շրի միրարկից, հավերժական լուր դրկից, թախծում եմ պավ ու խորում, թե ինչ տարան աշխարհից։ Հին աշխարհ կամ է նոր, հազար մարդ է մտնում նոր, հազար տարվա փորձուգործ սկում է ամենուր։ Քանի ձեռքից եմ վարվել, վարվել ու հուր եմ դարել, հուր եմ դարել, լույս եմ տվել, լույս տալով եմ սպարվել։ Երզանքի ես մի օր, ռակնած միավոր, ստում եմ իր դիմտում, դեմ նարնոս մորում։ Իշկան թավ եմ տեսել ես, լեն գուդավ եմ տեսել ես, տարել, ներել ու սիրել, բատը լավ եմ տեսել ես։ Դուր են պատում ինձ կապում, հազար ձապ է ինձ կապում, ամենքի հետ ապրում էր, ամենքի ճամ կարապում։ Երազում ես մի մագի մոտը ձեկարխացուկի, ասպած պահի քովոտի, ոնձ է համը ինձ ագի։ Աստվածից է տարապուզար, չի ասկանում իր ճանին, տանի, թողնի, որն է բարի, որ սամանում, էս թե էս։ Աղբյուրները հնչում են ու անցկենում, սարաները տենչում են ու անցկենում, ու երջանի կախուստերը երազում, պոետները կանչում են ու անցկենում։ Հումանյանի հանճան ու ժողովրդանություն ավելի խորն են արտահայտվել պոեմների մեջ, ստեղծվել են չքնաղ պոեմներ, էպիկական զրույցներ ու բալլադներ, դրանցից են անուշ պոեմը։ Oh.
Մարգավերտի առումը։ Հեյ պարոններ, ականջ արել, սապարական աշուղի, սիրում տիկնայ, ճահել ծղել, լավ ուտավոր աշխարի։ Անց են կին ունցեր ու խնդում, և ես կուջում կան զուղախ, մահը մերն է, մեկ մահինը, մարդ ու որսն է միշտան մա, որսն է անմա լավ մասեն, որ խոսվում է դարի դար, գիրնեք նրան, որ իր գործով, կապտի անվերջ անդատար, չարնել է միշտ ապրում ան մեր, անենք նրան չար գործին, որսիք զինի թե էրնում են, թե ուրազով սիրվածքին, ես զավության խոսն եմ ասում, որ ժպտում է մեր սրտին, ով չի սիրում թե կուզուշտ լավ առածը լավ բաշին, էի լավ կենա կաղան ճարել, իվան պատմենք մի ձեն, ոս կսպեսեն, ուր է կնում, հայց ոս կա հոսանքին։ Դորեսի սակո։ Գարձերը խորում, սոսերը գիտան, դեմ ու դեմ կանգնած համար մարդան, հայացքով իրար նայում են հանդար, նրանց ոտկերում կատազած կալին, կալարվում է գիշ դեպետը հոլին, ռելագած կրջում քարերի գլխի վարշվի։ Ալլատներ, Հարվանա։ Այսպես անցան շատ տարիներ, տխուր աղջիկ նարկայի, նայեց նայեց սարլիրեն, ճանցաներ նամայի, բույցը հատավուլած եղավ, ենքան արամլացուկոս, որ լիշ կտրեց արտասուկը, ծածկեց քաղաք ու ամրոց, ծածկեց կորավինք նհելը, այժմ է դերսը մաշուկ, կոր թավանա, լիշ ներսպում, ստակ ինչպես ասացուկ, ու է մջի ջրիտա, ույս է տալիս միջետո, վերանկայի ճերմականրոց, ու շենքերը թարավոր։ Ախ թամար։ Սիկաղթի դվանածովի, փոքրի գյուղի սարապնյա, ծովն է մեզ նում կամ տագողից, ամեն գիշեր մի տղա, ծովն է մեզ նում կամ տագողից, ամեն գիշեր մի տղա, հատուկ տեղ են գրավում նաև հեքիաթները, բարեք են ծանը։ Ինչ ես խոսում, ինչ քելեք, ինչ ասան։
Հա, ես եմ, ինչ ես ասում։ Էն եմ ասում, որ մենք քո ծառան ոչ ենք, որ քո եղմու գրին զպայենք, իսկ կամ որ պայենք հերիք, չէ՞, չես ամաչում, ինչի՞ չես գալի քո ապրանքը տանում։ Գուլիկ ջան, մենք էլ ձեր տուն ենք, ման գալիս, որ տանենք։ Դե արի տաս։ Մեկ, հինգ, երեսուն,
106. Օ! Ազարիս բազար չի լինի։ Ես այդպես տղա մարդեմ եղե, որսե չեմ մասել։ Ես որ կարող եմ իր ձարվով ազար շուշ կենտանը չասել։ Եվյան զգամ կնգա կողքին չեմ վերընգե։ Եթե, որնյա եթե, ասկադորնի որդի։ Եթե պաչոյեց արդի, եսպես պատ, իր զարգով չատի հազար շուշ կենտան։ Մարազը կերի, որանա չունա, ես ամենքը կարտարը իմանը։ Գնամ, գնամ, թուրս կավել։ Նաստեմ Ասեմ հարևանից ես ու գնամ քարավան։ Ձեր, կոնակ նասում է, արի, արի։
آنها هیروز کاج نازار فرمین زاکی جارسی خازا آنا هیروز کاج آنا هیروز کاج نازار Thank you.
Ով քաշ դատար մեր թագավոր, բաչես ասի մեր հարևան երկրի թագավորը պատերազմ է հայտարարել, մեր քրոջն է ուզում։ Իմ եղբայրներ, թողեք հադիտյունից տարված մենակ շտամու վրա հարսավի իմ Նազար։ Է, ուր ես գնում հարանդեք, ոգիսը ձերես Հանճար, դադար բաներ են բոլոր, բանը մաստումուս բաղթն է, բաղթուն ես, չիք է պարա։ Բաղթուն ես, հող եմ բաղթոս կլուխան, կանիսությությությությությությությ Yeah.
Thank you.
Yeah.
Pesaca. Представляет Наталья Орейро и Факунда Арана в сериале «Дикий ангел». Автор сценария Энрике Торрес. В главных ролях Фернандо Мистраль, и Норберто Диас в роли Демиана. В ролях Мариана Ариас, Сильвия Байле, Секунда Фернандес, Асвальдо Гиди, Валерия Лорка, Бобби и другие. Музыкальная тема Фернандо Дурана и Хорхе Лопес Русти в исполнении Натальи Орейро. Оператор Рикардо Рокко.